Այս պահին ես գտնվում եմ Արարատի մարզի Արարատ գյուղում եւ մեր թիմակիցների հետ, որոնց թվում է նաեւ Կայունություն կուսակցության նախագահ Ֆիրդուս Զաքարյանը։ Հիշեցնեմ, որ Կայունություն կուսակցությունը քաղաքական հայտարարություն է արել ի թիվս այլ կուսակցությունների, անվերապահ աջակցություն ցուցաբերել Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքին, եւ մենք այսօր Արարատի մարզի մի շարք բնակավայրերում, տվյալ պահին Արարատ գյուղում իրականացնում ենք իրազեկման միջոցառումներ, այցելում ենք խանութներ, այցելում ենք տներ մարդկանց, ներկայացնում ենք Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանի հատկապես տնտեսական եւ անվտանգային ծրագրերը։ Իհարկե առիթ կլինի, որպեսզի ներկայացնենք մեր աշխատանքի արդյունքները։ Այս պահին նաեւ ուզում եմ հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերներին ասել, որ բացի դրանից, որ մենք ընտրակաշառքի հետ որևէ կապ չունենք, մենք հակառակ երևույթին ենք ամենտեղ հանդիպում, որտեղ մտնում ենք, մարդիկ մեզ իրենք են հրավիրում հյուրասիրության, իրենք են մեզ առաջարկում սուրճ խմել, հաց ուտել, իրենց հացը կիսել եւ իրենց աջակցություն են հայտնում։ Հրաշալի տրամադրություն է տիրում Արարատում, որովհետեւ մարդիկ գիտեն, որ իրենք Խոր Վիրապին այս կողմից են նայում, այլ ոչ թե Թուրքիայի կողմից։ Եւ ոչ մի կերպ թույլ չեն տալու, որպեսզի թշնամին զավթի մեր երկիրը, հատկապես այստեղ, այս տարածաշրջանում, որը մեր ժողովրդին նաեւ Վազգեն Սարգսյանն է տվել։ Այնպես որ լավ եղեք, սիրելի հայրենակիցներ, մենք բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր իրազեկումը մեր թիմակիցների հետ, վայելելով մեր սիրելի ժողովրդի աջակցությունն ու վստահությունը ամեն քայլափոխի։ Շատ քիչ մարդիկ են եղել, որոնք որ այլ վերաբերմունք ունեն, բայց բոլորն էլ համարյա ասում են կմտածենք։ Թող մտածեն, ժամանակ կա, մենք գնում ենք փոփոխությունների ճանապարհով։ Լավ եղեք, նորից այլ տեղերից կանենք նույնպես ուղիղ եթերներ։